խնդրում եմ, ներկայացեք ձեր խնդիրը։ Արմեն Խալոյան։ Ուհ։ Ուրեմն ես ամեն հինգշաբթի դիմում եմ վարչապետին, որը ուրեմն հանցագործության մասին հաղորդումներս եւ առերևույթ հանցագործություն կատարած պաշտոնյաներին հովանավորում է, ընթացք չի տալի իմ հաղորդումներին։ Իմ սեփական բնակարանը խլել է կառավարությունը, հետ չի ցանկանում վերադարձնել։ Երբ ու ոնց, մի հատ ասեք։ Այս ինչ հանշնակում խլել է, երբ է խլել ու ոնց։ Ես մայրիկիս հետ սեփականաշնորել ենք բնակարանը 94 թվականին, 95-ին մեկնել եմ ես այլ երկիր, ժամանակավոր, 2003-ին վերադառնալուց իմացել եմ, տեղեկացել եմ, որ մեր բնակարանը մայրիկիս անունից ինչ-որ հանցագործ վաճառել է, ինձ բաբշե Արուձախի պայմանագիր են սուտ կնքել անձավոր ճանապարհով, ինձ բաբշե անտեսել են, ես չկամ այդ Արուձախի պայմանագրի մեջ, ոչ լիազորագիր եմ տվել, ուրեմն 99 թվականին մայրիկիս սպանել են, կեղծ մահվան վկայական են ձեռք բերել, ցույց են տալի մահվան վկայականը, ուղերեն գրված է, ուրեմն գերեզմանի համարը, գնում եմ Կարմիր բլուր, չկա այդպես գերեզման գոյություն, չունի ադմինիստրացիան, թաղման բյուրոյի վարչությունը, ասում են չկա այդ գերեզման, չենք կարա քեզ ցույց տալ, որի արդիք դիմում եմ ոստիկանություն, դատախազություն, վերադասության կարգով բոլորին, ինչը վարչապետ, վարչապետը անտեսում է դա, վարչապետը զբաղված է էքսկուրսավոր, մեկ անգլիացիների նա քաղաք ցույց տալ ժամանակ ունի, զբաղվում են մարդի մեկի դեպքերով, որ իր հետ ընդդարել սպանեմ սպանել են, դրանցով է զբաղվում, իսկ իմ կյանքը, որ կախված է թելից, ես չգիտեմ այսօր մինչև երեկոյան կապրեմ, թե չէ, երբ կմահանամ սովից ցրտից փողոցներում, անոթ եմ անվիճակում, սոցիալական ոչ մի օգնություն չեն տրամադրում, ոչ մի ծրագրերում չեն ընդգրկում, վարչապետը մի բան ասում է, բայց այլ բան կատարում է, նա թկած ունի մարդու վրա, որը ինքը ասում է բարձրագույն արժեքը մարդը, մարդու կյանքը, սուտ է ասում, միայն սուտ, ստից բացի և հանցավոր գործնեությունից բացի վարչապետից ինչ որս ոչինչ չեմ տեսել, ասեմ ձեզ ավելին, վարչապետը, որ ասում է սպասեք, սպասեք, այսօր վարչապետի աշխատակազմը ինձ դեմ է տալի, ասում է վաղեմություն, ինչ-որ ժամկետներ անց է, հետող չանցներ ձեր անգործության հետևանքով, որը քրորեն հետապնդելի արարքա, ձեր անգործության հետևանքով ժամկետները անց է, ով իմ մեղավորությունը որն է, որ դուք քնած եք, կոծկում եք հանցագործներին, հովանավորում եք հանցագործությունները, կոծկում եք, ընթացք չեք տալի, իսկ մինչև ես չեք բարձրաձայնել, ինչ արձագանք 2003 թվականից բարձրաձայնում եմ հանցագործություն եմ ես հաղորդում եմ տվել Քոչարյանի վրա, Սերժի վրա հանցագործություն, առերևույթ փաստով, առերևույթ հանցագործության մասին փաստերով աներկելի, դիմել եմ, քրեական գործ չեն արուցում, հորինել են միած համանադրական չգիտեմ ինչ, ստի տանում բերում են, հեսա գեներալի պես բաց են թողելու, ում բռնում են հիվանդանումը, կասկածելի չի, ում բռնում են հիվանդանումը, աղիպես, թակավորիպես ապրելա, ոչ կարա հիվանդանա, ինչ հիվանդություն, ինչի մասին է խոսքը, ոչ մեկ է հիվանդ չի, այս ամբողջը ժողովրդի մեր թադրոն է, այս ժողովրդն է ուտում այդ ուտը, այնքան խելքչուն է ժողովրդը, որ ուտում է, ես ձեզ ասեմ ամենակարևորը, տեսեք դուք աշխատում եք, չէ, ով աշխատում է ժողովուրդը, աշխատում հարկ եք վճարում, ուր է գնում այդ հարկերը, գիտեք, ումից որ բողոքում եք, ով որ հանցագործություն արել, այդ ձեր տված հարկերով ապրում են նրանք, թոշակ են ստանում, պաշտոն են վարում, ինչ օրս, Արթուր Դավիթյան հանցագործը, գլխավոր դատախազը, ժողովուրդը աշխատում է, պահում է իրան, ու իրանից էլ բողոքում է, աբսուրդային վիճակ, լավը պատկերացնում եք, Սերժը պետք է բան ստանա, թոշակ, այս գեներալը թոշակ պետք ստանա, այն հանցագործները, որ ածապկային գնաց հետ, պետք թոշակ ստանան, սահմանադրական դատարանի հանցագործ դատավորները պետք թոշակ ստանան, մեր հաշվին, ուրեմն հանցագործություն են կատարել, միլիոններ են դիզել, հետո մի բաներ մենք պետք իրանց պահենք, ժողովուրդ, մենք ժողովուրդս։ Հիմա այստեղ ձեր ակնկալիք ունեք ինչ-որ, որ կհանդիպեն ձեզ կամ չգիտեմ, ինչ-որ ձևով կընդառաջեն կլսեն ձեզ։ Պետք է պայքարել, ակնկալիք ունենալ, չունենալ, պետք է պայքարել, պետք է դիմել անընդհատ։ Կոնկրետ այս նոր իշխանությունից ինչ-որ մեկին հանդիպել եք ձեր խնդրով։ Այո, բոլորին, Նիկոլից բռնած հանդիպել եմ, մատը մատներին չեն տալի,
միայն հելնում ելույթ անանում, սպասեք, այնվաղ գորում էին մեզ հետ միացեք, քայլեք մեզ հետ, հիմա իրանք առանձնացել են մեզնից, պաշտոն են ստացել, առանձին են քայլում, պրպզում, նստում, չգիտեմ, փախենանում, ժողովրդին չեն ելնում, հասկանում եք, մարդը բարձրագույն արժեքն է, մարդու կյանքը ամենակարևորն է այս երկրում, իրանք թողել են այդ կարևոր հարցերը, ընկել են ասֆալտ, ուսուցիչ, մանկապարտեզ, չգիտեմ ընդեղ ծննդաբերական, ես ինչ, դրանք երկրորդական են, մարդը ստես առում փողոցում մեռնում է, տիրություն չեն անում, ընկել են, չգիտեմ ապուշություն անասուն, չգիտեմ ինչ, անասուն իրանց համար ավելի կարևոր է անասունի հարցը, տաքսիստների հարցը, խախտումները, քանց մարդը որ պետք է մնանա վաղը։ Այդ կարևոր չի։ Այդ իրանց համար կարևոր չի։ Խաչիկը հիշում եք, իմ հետ խաչիկը կոնկրետ, ասեմ ձեզ, հիշում եք դուք, նկարահանել եք իրան խաչիկը, մահացավ։ Հիմա մարդը չկա, չկա, իրա հարցն է փակվում։ Սպասում են, որ մենք էլ մահանանք, մեր հարցն է փակվի։ Բաղրամյանի դիմացը Մեջդեի թորնուին, Տիկինեման։ Հենա, սպասում են մահանա, իրանք սպասում են միտումնա որ մարդը, այսինքն, իրանք սպանում են մարդուն ու որ հարցը անհետանա։